Եթե իշխանությունը որոշել է սահմանամերձ բնակավայրերում ապրողներին զենք տալ, ուրեմն պետությունը չի կարողանում պահպանել իր քաղաքացու անվտանգությունը։ Իհարկե, անվտանգության խնդիր կա։ Այնքան էլ ապահովված չենք զգում։ Եթե իրոք զենք են ուզում տալ, ուրեմն անվտանգության պակասություն կա։ Ճանապարհները արդեն անվտանգ չեն։ Եթե զենքը բաժան, ու զենքը պետք է կրակի։ Դրա համար ես չգիտեմ, էլի գտնում չեմ, որ պետք է զենք բաժանվի, բայց միևնույն ժամանակ ժողովրդը պետք է պաշտպանված լինի։ Ավելի ճիշտ է բանակի գոյությունն այլի կանգնելնա, թե չէ ժողովրդին զենք բաժանելը վտանգավոր է, մանավանդ հիմա։ Սյունեցիների մի մասը վտանգավոր է համարում բնակիչներին զինելը, մի մասն էլ խիստ անհրաժեշտ։ Բա պիտի տամ, որոշ չի պիտի տանե, անպայման։ Դա այդ ժամանակներից էլ, 92 կրվիտ բասակից տղա եմ, լիբը պայմաներում զենքը գյուղացու պիտի անպայման տրվի։ Սահմանամերձ համայնքների բնակիչներին զինելու գաղափարը իմ քայլը իշխանական խմբակցությանն է, որը հայ-ադրբեջանական խաղաղ համակեցության գլխավոր քարոզիչն է։ Իմ քայլական Արմեն Խաչատրյանը պնդում է, որ սահմանամերձ համայնքներից են պահանջել փոխել զենքի մասին օրենքը։ Իհարկե, ցանկացած դեպքում ցանկացած զենք դա արդեն ռիսկ է, դա լինի ողորկափող հրազեն, թե ակուսավոր հրազեն։ Թշնամու նշանառության տակ ապրողներին զենք տալու նախագիծը կարևոր է, բայց դա որևէ կապ չունի Սյունիքի սահմանին տեղի ունեցած ադրբեջանական վերջին սադրանքների հետ, վստահեցնում է իշխանական պատգամավորը։ Գյուղական համայնքի բնակիչներին հիմնականում հանգստացնում են փաստը, որ սահմանում արդեն տեսանելի են ադրբեջանական հենակետերը, և բնակության մի զգալի մաս զբաղվում է անասնապահությամբ։ Ըստ բնակիչների, եթե նրանք ունենան այդ որսորդական հրազենը հակոսավոր, դա իրենց մոտ անվտանգության զգացողությունը կբարձրացնի։ Իմ քայլի օրենսդրական նախաձեռնության համաձայն սահմանամերձ համայնքների բնակիչները իրավունք ունենան կրել մարտական հրացաններին շատ նման ակոսափող որսորդական զենք։ Գործող օրենքով այդպիսի զենք կարող է ունենալ միայն այն քաղաքացին, որը 5 տարի որսորդական միության անդամ է։ Պատգամավորներն առաջարկում են հանել այս սահմանափակումը։ ԲՀԿ-ական Միքայել Մելքումյանը կողմ կքվյարկի այս առաջարկին, ասում է, նախկինում էր սահմանին ապրող մարդկանց զինելու մտադրություն եղել է։ Սահմանային խնդիրներ էին առաջանում, միշտ այդ հարցը առաջ էր գալիս, բայց հիմա այնքան մոտեցել են եւ այնքան ռիսկերը մեծացել են։ Սահմանը մոտ է, իսկ մարդկանց անվտանգության երաշխավորի իր գործառույթը ընդդիմադիր պատգամավորի կարծիքով կառավարությունը լավ չի իրականացնում։ Տալ զենք, որպեսզի եթե պետությունը չի կարող պաշտպանի, գոնե ինքը բնակիչը ինքը պաշտպանի, հա, այսինքն այդ հարցադրումը իրավունք ունի լինելու, որովհետև այսինքն դու չես կատարում, բայց նրան էլ չթողես, դա էլ հարմար չի, կամ էլ մարդիկ պետք է լքեն այդ սահմանամերձ գյուղերը, եթե այդպես է։ Իշխանություն ամեն ինչ անում է մարդկանց կյանքն անվտանգ դարձնելու համար, հավատում է Հրաչի Հակոբյանը Նիկոլ Փաշինյանի աներորդին։ Որքանով որ հնարավոր է, այս պահին փորձում են անվտանգությունը ապահովել, ոչ միայն այդքանով։ Պատգամավորները կանխատեսում են, որ մեկ ամսվա ընթացքում օրենքի փոփոխությունը կընդունվի, բայց սահմանամերձ ոչ բոլոր բնակավայրերի բնակիչները դրանից կօգտվեն։ Զինվող համայնքների ցանկը կառավարությունն է որոշելու։ Մինչև Արցախյան պատերազմում պարտվելը 38 սահմանամերձ համայնք ունեինք, այսօր դրանց թիվն ավելացել է, սահմանամերձ է դարձել 77 համայնք։ Կարեն Մանգասարյան, Անուշ Միրզոյան, Միլենա Պողոսյան եւ Ռոբերտ Օհանջանյան, Հայլուր։